Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր առավոտից մեկնարկեցին երաժանապատիվ քաղաքացիների անհնազանդության ակցիաները, այսօր ոստիկանությունը գործում էր ավելի բիրտ ուժեր էր կիրառում, բայց դա մեզ որևէ մեկի վախեցրել, ընդհակառակը դրանից ավելի ուժեղ ենք, հիմա ես գտնվում եմ Ֆրանսիայի հրապարակում, և մենք միասին իրականացնելու ենք, շարունակելու ենք իրականացնել անհնազանդության խաղաղ երթեր և ակցիաներ։ Սիրելի հայրենակիցներ, ովքեր առավոտյան ինչ-ինչ պատճառներով չեն կարողացել մասնակցել մեր անհնազանդության ակցիաներին, խնդրում եմ հիմա հետևել ուղիղ եթերին և տեսնել որտեղ ենք մենք և միանալ մեզ։ Յուրաքանչյուրից մասնակցությունը շատ կարևոր է, նաև դիմում եմ ոստիկանական բաժանմունքներում գտնվող մեր ընկերներին, գիտեմ, որ սպասում եք, որ ազատ արձակվեք ու միանաք մեզ, պինդեղ եք, առողջ եղեք, սպասում ենք ձեզ, միացեք, ամեն ինչ լավ է լինելու, գնացինք առաջ։